1978-79-ից մեր նոր դարվան գիշերը, երբ որ ծանոթացա Մոնտեին, արդեն իսկ դարօրինակ եւ քիչ մխնթալիկ պատմություններ լսած էի իր մասին։ Գիտեի, որ եկած էր եւ բոլորը դարօրինակ ձևով կվերապերեին իր հետ։ Մեզի համար անհասկանալի էր, թե ինքը ինչու պիտի ցկեր Ամերիկան եւ պիտի գար Լիբանան գրվելու իր հայրենագիտներու գողքին։ Մենք չենք կնար հասկանալ Ադիկա, չենք կնար իր մակրությունը ըմբռնել։ Մենք քիչ մը աղտոտ էինք Ադիկա հասկանալու համար։ Եվ երբ ծանոթացա իրեն, ինքը պատմեց, որ 70-71 թվականներուն իրենք ընտանիքով շրջակայության ելած էին Եվրոպայի տարբեր երկիրներ, 41 երկիրներ այցելած էին եւ այդ բդույտը շատ մեծ թեր ունեցած էր իր կյանքին մեջ։ Ցմերը, երբ Սպանիա դպրոց կերտար, ուսուցիչները հարցուցած էին իրեն, թե ինչ ազգի պատկանի։ Եվ ինքը ասաց էր, որ ամերիկացի է։ Եվ ուսուցիչները ասած էին, ամերիկացի լալեն զատ, պետք էր նաև ուրիշ ազգի մը պատկաներ։ Քսե որ դուն կացած էր եւ ծնողներուն հարցուցած էր այդ մասին, եւ ծնողները ասած էին, որ իրենք հայ են։ Եվ իրեն համար դարօրինակ թվացած էր Ադիկա։ Հետո այցելած էին Թուրքիա, գտած էին իր մեծ հոր դունը, մարզվանի մեջ։ Եվ կսեր, որ երբ վերադարձած էին Ամերիկա, իր մտքին մեջ անընդհատ Ադիկա գար, որ ինչու իր մեծ հայրիկին դունը այսօր պիտի գտնվի այդքան հեռու դեղմը։ Եվ անգե իր մեջ հետաքրքրություն ծնած էր թեպի հայերը, սկսած էր կարդալ հայոց մասին։ Եվ երբ դպրոցը ավարտած էր, ու պետք է համալսարան երթար, Բերքլի համալսարանի մեջ որոշած էր իր թեզը գրել Ուրարտուի մասին։ Եվ այդ ադեն որոշած էր բան մնել իր ժողովրդին համար, մոտենալ իր ժողովրդին, ավելի ճիշտ իր հայրենիքին։ Եվ երբ ավարտած էր 2.5 տարի են, մտածած էր ինչ պետք է անել, որպեսզի կարինա ավելի օգտակար լինի իր ժողովրդին, եւ որոշած էր մոտենալ Հայաստանին։ Եվ այդ մոտենալը կնշանակեր գալ Լիբանան կամ Պարսկաստան։ Եվ եկած էր Լիբանան, հետո մեկնած էր Պարսկաստան, որպեսզի գտնա ընդրություն ունենալ այս երկու երկիներու միջև եւ գտնալ, որ համայնքը ավելի շատ իրեն պետք ունի։ Երկու անգամ գնաց Պարսկաստան եւ եկավ, եւ վերջապես որոշեց, որ Լիբանանի մեջ իր գարիքը ավելի շատ կզգացվեր, քան Պարսկաստանի մեջ, եւ մնաց Լիբանան։ Եվ առաջին անգամ հանդիպեցա իրեն, չէր գիտեր հայերեն քրեթե, քանի մը փար միայն։ Հետո երբեք ուսուցիչ չունեցավ եւ շատ-շատ լավ հայերեն սովեցավ, մինակը։ Շատ դարօրինակ մարդ էր մեզի համար, մենք չէինք հասկանալ իրեն սկիզբները։ Ես կմտածեի, որ ինքը դարբեր է, ուրիշ է, բայց ճիշտ ինչ է անալ չէի գիտեր։ Նաև իր մանկության ժամանակ քիչ մը դարօրինակ եղած է ինքը, օրինակ բաներ, որ ուրիշ դողոց պիտի հետաքրքրեր այդ տարիքին, բադանի տարիքին, իրեն այդքան մեծ հետաքրքրություն չէ եղած։ Ինք և իր մդերի մնգերը, ջոլը, միշտ
շրջակայությունները ռացեն օտոստոպով, գնացքներու վրա գցածկեին եղեր եւ նահանգ այդպես պտտած են։ Երբ իրեն գհարցնեի, թե ինչու ենք հավաքույտներու չերերթար, աղջիկներու հետ, տղաներու հետ երտասարդ, ինքը գսեր, որ միշտ ավելի կարևոր բան մգար իրեն համար, միշտ կմտածեր, որ ավելի կարևոր բաներ ունի ենելիք, եւ այդ ժամանակը չեր տար ուրախանալուն կամ հաճույքին։ Գնախնդրեր ասենք լերները մակլցիլ ջոլին հետ կամ երկար բդույթներ ունել։ Ձնողներն էլ գսեին, որ ինքը շատ հետաքրություն չուներ գիներու կամ աղջիկներու նկատմամբ, եւ շատ զարմացած էին, երբ որ ինքը որոշեց ամուսնանալ։ Չափազանց մեծ սեր ուներ կենդանիներու եւ բնության նկատմամբ։ Իրեն համար ամենակեղեցիկ պահերը, երբ քեդինը կպարկի կամ երգին կթիդե եւ գխոգա կամ կենդանիներուն հետ կսպավի։ Բեյրութ գալենի հետ իր կյանքը շատ մեծ փոփոխության ենթարկվեցավ բնականաբար։ Սկիզբը բոլորին համար ինքը կասկածելի էր։ Ամեն մեկը մեկ ձևով, մեկը կասկածեր, որ խենթ է, մյուսը կսեր, որ գործակալ մնե, շատ հավանական է, որ գործակալ մնե, մյուսը կսեր, որ արգացախնդիր մնե։ Շատ քիչերն էին կարծեմ, որ կրնային երևակայել ինքի ճիշտ ինչ էր իր նպատակը և ինչու համար ինքը գտնվեր այնտեղ։ Թեև շատ սիրված մարդ մներ ինքը։ Ինքը բանակի մեջ չեղած արդեն բոլորը կգասկածեին, որ ինքը բանակ է։ Նույնիսկ ես եղած է օր, որ մտածեմ, որ արդյոք ինքը գաղտնի բանակին մաս կգազմի։ 1980-ի մայիսին էր միայն, որ ինքը մտավ Հայաստանի ազատագրության հայ գաղտնի բանակը։ Եվ իր կարծեմ թե ամենադանդաղից, ամենահոգնած տարիները անոնք էին։ Մանավանդ բանակին անմիջապես յետքեր։ 3 տարի յետք բաժնվեցավ 1983-ի հուլիսին և ստիպված էր ընդհատակ ապրիլ։ Իր կյանքի ամենադժվար տարիներն էին անում, ավելի դժվար, քան փանդի տարիները։ Մանավանդ ընկերներուն կորուստը, ընկերներուն նահատակությունը շատ մեծ ցավ էր իրեն համար։ Իր թուլություններն մեկն էր այդ նյութը։ 1985-ին, երբ Փարիզ գտնվեր, իր ընկերներն մեկուն համար վկայություն տալու, դատավարության համար վկայություն տալու, անգեջիշտ մեկ ամիս յետք բռնվեցավ, նոյեմբեր 28։ Եվ գսեր, որ նախ ժամանակ չուներ փանդի մեջ, միշտ շատ ընելիքներ ուներ, կգարթար, որքան որ գթույլատրեին, արգիլած էին իրեն հայերեն քրագանություն կամ թերթը ստանալը, կքրեր շատ, և միշտ կսեր, որ մարդ արարածը կյանքին մեջ կոնե մեկ անգամ պետք է փանդ երթա, որ սորվի կյանքը։ Իր կյանքի ամենամեծ դպրոցներեն մեկնալ փանդը եղած էր։ Մանավանդ այդ փանդը, որ առաջին փանդը, որ ինքը գտներ, ֆրեն, շատ քեշ փանդ մներ, շատ քեշ, շատ ատոտ, և այդ սուտ գարդիկը, որ Եվրոպայի հանդեպ կա, կտեսնես, որ ամբողջովին կեղծ է, և որ այդ փանդը մարդ կերտա։ Երբ որ ինքը փանակ մտավ, մենք ես քիչ մը կգարծեի, որ ինքը շատ այսպես նույնիսկ դերևս ազգային ամոլական կամ շատ միայն հայկական բաներն էին, որ ինքը հետաքրքրեր կամ անոր համար ինքը մտածեր այնտեղ։ Բայց հետո պիտի գիտնայի, որ երբեք այլ այդպես չէր, ինքը բոլոր ճնսված ժողովուրդներուն համար ցավ կսկար,
բոլորին։ Եվ հայերնալ այդ ճնշված ժողովուրդներեն մեկն էին իրեն համար, եւ ինքը որովհետեւ հայեր իր առաջնահերթություններ գրվիլ հայերուն կողքին բնականաբար Հայաստանի համար, իր հայրենիքին համար։ Բայց կգարձեմ, որ եթե պետք լար որևէ այլ ճնշված ժողովրդի համար պամանել, ինքը չէր զլանար։ Երբ որ Արցախի հարցը սկսավ, ինքը քանդի մեջ կգտներ և չափազանց մեղավոր կսկարադոր համար։ Կսեր ինձի, որ չեմ գնար երևակայել, որ այդքան ֆիզիկական ուժ ունիմ, այդքան բան գրնամնել և ստիպված եմ մնալ այս չորս պատի մեջ։ Եվ շատ գչղայնանամ, որ անօգնական եմ, չեմ գնար ոչինչ անել։ Պանդեն ելել են հետո 1989-ին, մեզի գսպասեր բավական շատ հետաքրքրական ես սկսեի կյանքը Եվրոպայի տարբեր երկիներում մեջ և չքավոր կյանքը։ Իսկապես զարմանալի էր, որ երբեմն հաց առնելու տրամ չէինք ունենար, բայց ինքը երբեք ադիկա ողբերգություն չէր դարձներ և բնականապար գողքին եղողնալ ողբերգություն չէր դարձներ այդքան։ Երբեմն բարդավոր էինք բարապ շիշեր գտնել, ծախել և այդ դրամով գոնե մակարոն կնել կամ հաց կնել, բայց իրեն համար ամենամեծ խնդիր այն էր, որ ինքը չէր գնար հայրենիքին օգնել, Հայաստանին օգնել։ Հազարիներ 90 թվականի հոկտեմբերին վերջապես եկավ Հայաստան։ Առաջին քանի ամիսները ինքը աշխատեցավ գիրքի վրա և երկրորդը փորձեց ծանոթանալ այստեղի դարբեր կազմակերպություններուն և գուսակցություններուն հետ, գուզեր կիդնալ ով ինչ կնե, ով է և որոշել, թե ինքը որտեղ են պետք է սկսի։ Մինչև մայիս, հունիս ինքը ընդհանրապես սահմանամերջ շրջաններ եղավ, Հայաստանի տարածքի մեջ եղավ, հետո հունիսին մեր ընտանիքները այստեղ էին արդեն, օգոստոսին ամուսնացանք և երբ մեր ընտանիքները մեկնեցան, սեպտեմբերին ինքը գնաց Շահումյան։ Շատ ուրախ էր, շատ խանդավար, այնտեղ հասնելուն հետ հաջորդ օրը Էրկեջ Մանաշիտ Բուզլուխի գրիվները սկսած էին և ինքը ճիշտ այդ է, որ գուզեր, կարծեմ թե շատ ուրախ էր, որ մասնակցեցավ այդ գրիվներուն։ Զենք չուներ և այնտեղ թղթագիծի մը կընկերանար, ամեն ինչ ցկեց և վազեց գրիվին։ Հետո մինչև դեկտեմբեր Շահումյան մնաց, այսին ընդմիջումներով, որոշ ընդմիջումներով։ Դեկտեմբերին վերադարձավ Երևան, նորեն գիրքին վրա աշխատեցավ և 92-ի փետրվար 4-ին մեկնեցավ Մարտունի։ Անգեյետք շատ փոխվեցավ մեր կյանքին ալցևը, որովհետև այդ ամեն ամսյա ընդմիջումները չի գային, ավելի երկար գտևեր մեր բաժանումը և իր գործը շատ ծանրացած էր։ Գսկայի, գտեսնեի, բայց կզարմանայի, որ իր մեջ ոչ մեկ ընգրկում կար, միշտ, այսինքն երբեք չսա, որ պիտի ցկեմ ամեն ինչ, պիտի քամ, չնայած
շատ դեպքեր եղան, առիթներ եղան, որ ինքը զզվեցավ, իսկապես քանելիք բաներ եղած էին իրեն համար, բայց միևնույն է ինքը շարունակեր եւ ինչպես միշտ կսեր եւ միշտ փորձած է իր կյանքի մեջ, չէր սիրեր գործը գեսցկել, անպայման պետք է գործը ավարտեր, եթե սկսած է պետք է մինչև վերջ հասցնել. Թեժ գետերը միշտ իր նախասիրած տեղերը եղած են, միշտ կսիրեր խնդիրներուն ճիշտ մեջ տեղալալ, ճիշտ ամենաթեժ գետերուն վրա լալ. Երբ քելբաջար կացին իրքով, այնքան ուրախ էր, շատ ուրախ էր, եւ երբ առանցին էինք գուկս կկալեինք, գիշեմ նայցավ չորս կողմից ժայրերուն եւ ասավ, սիտակիրես, չեմ գնա դեր հավատալ, որ կրավեցինք. Առաջին անգամն էր, որ գսկայի, որ ինքը գնդուներ, որ իսկապես վտանգավոր գործողություն արած էր, բայց շատ ուրախ էր, կսիրեր, շատ կսիրեր այդ գործ, ինչ ինքը արդեն գներ, գսկար, որովհետև այդպես ասին իր էյության մեկ մասն էր ադիգա, իր մեկ մասնի գներ, այդպես էլ պետք է լար, ուրիշ տեսակ չէր գնար լալ մոնթեն. Գիշեմ, երբ որ ապրիլին նորեն այնտեղ գտնվեի զատ գվարդի եւ մենք Մուշկաբադ քյուղը կացինք, 10-րդ դասարանի աղջնակ մը բանաստեղծություն մը քրած իր մասին, ինձ իդվին այդ բանաստեղծությունը, երբ վերադարձա շտապ զորամաս, դեսա, որ ուրիշ բանաստեղծ մը, Սպիտակ Շենեն Էրնեստ Եսայանը, բոյեմ մը քրած իր մասին եւ անալ գուզեր, որ կարդայինք եւ մոնթեն կարդար եւ նայեր կամ իր կարծիքը դար եւ այլն. Եվ որովհետև ինքը երբեք ժամանակ չուներ, գիշերը ես քիչմը գարտացի իրեն, հետո այդ աղջնագին բանաստեղծությունը գարտացի, իր դեղագալը մոսին էլ այն եղեր, եվ ինքը նայեցավ մոսին եւ ասավ, ավելի լավ էր մեկ հատ թխված խմել ինձի, քան այս բանաստեղծությունը. Ուայ, իրեն համար չէր, բնականաբար չէր արգիլեր կամ բան չէր, բայց տեսակ մը անդարբեր էր, թե ինչ կսեն մարդիկ, ինչ կքրեն, կքովեն, թե կգանարքեն, կամ բնականաբար դհաճ է, որ կանարքեն, բայց իրեն համար մեծ բան չէր, այսինքն որ իր մասին պոեմ կրած են, կամ բանաստեղծություն, կամ երգ օրինած են, անդարբեր էր, թեմքը նույնիսկ այդքան չէր փոխվել, որ գսեի, որ ասիկա տվին կամ անի կաղարկեցին։ Իր ամենամեծ խնդիրներ են մեկն էր պատերազմի դաշտին վրա գերիներուն հարցը, ինքը միշտ այդպես եղած է եւ առավել եւս պատերազմին ժամանակ այդպես է, որ խաղաղ բնակչության եւ գերիներուն, երբ որ այսին մարդ մը դկար վիճակի մեջ է, թիմացին իրավունք չունի անոր տանչելու կամ չարչարելու, որովհետեւ արդեն անիկա դկար վիճակի մեջ է, Դանիլ չէր գնա վայրակություն, շատ խստապահանջ մարդը ինքը, եւ ամենաշատ խստապահանջ է նախ ինքնիր նկատմամբ, հետո իր ամենամոտիկ մարդուն, ընտանիքին, իմ նկատմամբ, հետո ընկերներուն մոտիկ եւ ապա այսպես բոլորի նկատմամբ հերթով, բայց նախ իր մեկը սկսեր, նախ իր հանդեպ շատ խիստ էր իմ եւ մոդերի ընկերներուն, քանի մի անգամ եղած է, որ իր մոտիկ ընկերները սխալներ ունեն եւ ինքը իսկապես չէր գնա ներել, գոպիտ չէ եղած երբեք, չէ գրված, չի բորարգան չէր, դան մեջ ինքը ամբողջովին ուրիշ է,
չափազանց մեծ պատասխանատվության զգացում ունեցած է միշտ, թե իր գործի նկատմամբ, թե իր անձնական կյանքի կամ ընտանեկան բարդականություններում նկատմամբ, շատ մեծ պատասխանատվության զգացում ունի ինքը։ Այն ինչ որ ինքը գներ ճիշտ այն էր, որ ճիշտ այդպես էլ ինքը պետք է որ լար, այսինքն ուրիշ տեսակ ես չեմ գնալ երևակայել մոնտեն։ Եվ կարծեմ ինքն էլ ինքը ուրիշ տեղ չէր գնալ երևակայել, ինքը պետք է լար այնտեղ ու ինքը էր։ Մահվան մասին գրեթե երբեք չեն խոսած, շատ քիչ։ Երկուքս էլ կխուսափեինք։ Միան մեկ անգամ կհիշեմ, շատ կարճ, այսպես ավելի շատ իմիջի այլոց ըսված բաներ էր։ Կսեր, որ եթե ես չլամ, երբեք ինձի համար կարևոր չէ մարդիկ ինչ կնեն իմ մարմնիս հետ։ Մյուս կողմից չափազանց վատ կընդուներ ընկերներուն, մանավանդ իր զինվորներուն նահատակությունը։ Կհիշեմ, երբ որ հունվարի 4-ին, 5-ին Քևորքավանի հարձակումեն վերադարձավ, այնքան դխուր էր, ինչ եղավ մոնթե, իսկապես շատ լավ գործ էինք, ոչ զոհ ունեինք, ոչ վիրավոր։ Եվ հետո ագաններուն վրա դղակը վայթեցան։ Շատ լավ զինվորներ զոհվեցան։ Ամենաշատ իր մտահոգություններեն մեկը իր զինվորներուն ապահովություններ։ Բոլորին։ Վիրավորներուն վիճակը։ Քանի մի օրով գուկար Երևան, շնորքով երեսը չէի տեսներ իր և գսեի իրեն, և անընդհատ կամ հիվանդանոց պիտի երթա իր շրջանի մարդունի վիրավորներուն տեսնե, աստեղ վազե, այնտեղ վազե։ Հաճախ զարմացած եմ, ուրգե ինքը իր մեջ այդքան ուժ կգտներ, մանավանդ 83-ին 85 երկարող այդ չարապաստիկ դարիներեն ետք, ավելի շատ երևի 80-83 բանակ եղած ժամանակը, այնքան ինքը դժվար օրեր տեսած էր, մտերիմներու մահեր, որ ես սկսի ինչպես տակավին գուզես շարունակել։ Մեզի համար քիչ մը դարօրինակ էր մեր հարսանիկը, իրեն համար շատ դարօրինակ էր, որովհետև ինքը կյանքին մեջ երբեք այդպիսի հակուսներ չէր հակներ, և միշտ կսեր, որ շատ գիտեմ, որ շատ դարօրինակ պիտի իսկամ։ Եվ ես իրեն գսեի, որ հարսանիկին կարծես գործված երեխայի նման էր, այնքան դարօրինակ էր, բայց շատ ուրախ էինք իսկապես, այսինքն ինքը միշտ կսեր, որ շատ շատ լավ հարսանիք ունեցանք, և մեր կյանքի ամենալավ, ամենակեղեցիկ օրերեն մեկն էր, Արիկա, շատ կեղեցիկ օրեր։
Ու ինքը երբեք չի սիրեր բաներ գրել իր մարմնին կամ ոսկեղեն կամ մատանիներ բաներ։ Միայն ժամացույց գործածած է դա միշտ։ Եվ կսեր, որ հաջույքով պիտի տներ իր ամուսնության մատանին, և երբեք իր մատեն չհանեց, ոչ մեկ օր։ Նույնիսկ երբ որ իր ցերկը վիրահատեցին, պարզապես մատանին ցախ ցերկեն տեղափոխեց աջ ցերկը 3 օր։ Իսկ ավելի շատ տարօրինակ էր այս հարսանիքը, խնդալիք էր դիտում, ինքը գսեր խնդալիք էր։ Բարենա մեզի համար քիչ տարօրինակ է, երբեք չէ եղած, որ քեֆերու երթանք, պարենք և այլն։ Կեղարդը ընտրեցինք, քանի որ ինքը փնություն շատ-շատ կսիրե, ես էլ կսիրեմ, երկու կսա փնություն շատ կսիրենք, և կարծեմ ադիկա լավ տեղ մներ։ Ինքը միշտ շատ մեծ ծրագրեր ուներ, և ես կզարմանայի, Սիմոնտե, քիչ մեն, այսին, անիրական չեն թվիր քեզի աս միտքերը, նպատակները։ Ինքա, ինքան, գսեր, հա, շատ դժվար պիտի լա, բայց պիտի փորձենք, պիտի փորձենք։ Նույնը Արցախի խնդիրն էր, միշտ պետք է այնպես ընել թիմացինին, որ հետդ հաշվի նստի։ Վերջերս երբ եկած էր մայիսին, քիչ մը խոսեցանք, և ես կսեի իրեն, որ գիտես, արդեն մարդունի տղակը այնքան լավ են, և կու բացակայությանդ, երբ ինքը քել վաճար էր, լավ կորձր են շատ ղաճարի գոմը, և գուցե արդեն կամաց-կամաց պետք է ելես անդեղը։ Ինքնալ կսկար, որ ժամանակը կամաց-կամաց կմոդենա, որ ելը այնտեղ են։ Ես կգտեսնեի, որ իր մեջ հասունցած էր ադիկա։ Եվ գսեր, սետա շատ քիչ գործ մնացած է այնտեղ։ Այդ ալնեմ, վերջացնեմ և դեղս պիտի փոխեմ։ Եվ այդ վերջին գրիվը պիտի լարիր։ Ես էլ պայման թրած էի, որ նախքան ուրիշ շրջան երթալը պետք է կոնե մեկ ամիս հանգստանար։ Եվ ինքը վերջապես ընդունած էր, որ իրոք ինքը հանգիստի պետք ունի, գրեթե մեկ ու կես տարի անընդհատ աշխատել է ետք։ Ոչ մեկ անգամ հանգստացավ այդ մեկ ու կես տարվա ընթացքին։ Ես, այսին, երբեմն բարդավոր էի ստիպել իրեն, որպեսի մի քանի օրով Երևան կա, ընդամենը քանի մա օրով։ Մեկ անգամ 92-ի օգոստոսին, երբ մեր ամուսնության տարեթարցին եկավ, այն ադեն էր, որ կոնե քանի մի օրով Չերմուկ կացինք, և այդ երկու օրը միակ օրերն էին այդ վերջին մի ու կես տարվա մեջ, որ ինքը հանգիստ էր, իրական հանգիստ։ Ահ, իր նպատակները այնքան հերուգերթային, միշտ կսեր, որ Արցախեն ետք, Նախիջևան, Նախիջևանեն ետք, Ջավախք, և անպայման Արևմտահայաստան, բռնակրաված հողեր, անպայման։ Թե ինչպես, թե որքան ռեալ է ադիկա, թե ինքը այնքան բնական գխոսեր այդ մասին, որ ես կզարմանայի։ Եվ շատ կփորձեր բացադրել իր նպատակները, դրամապանորեն բացադրել, և իրեն համար դարօրինակ չէր ադիկա։ Կհավատար, որ եթե շատ ուզենք, կռնանք։
Գուզեմ, որ ամեն մարդ հասկնա, թե ինչքան կարևոր է այս պատերազմը մեր ժողովրդի համար, մեր պատմության համար, մեր ավագայի համար։ Մեծ պատմական առիթ է և գնենք, որ մեր թշնամին մեզ մի շատ ավելի ուժեղ է, բայց նորեն մենք առայժմ կհաղթենք օր։ Մեր մտածածին մեկ մասն էր այն, ինչ որ եղավ վերջին մեկ ու ես տարվան ընթացքին, բայց երբեք չխոսեցար ինքը մահվան մասին, երբեք։ Կարծեմ, թե միմիան մեկ անգամ ֆիզիկապես զգաց շատ մոտիկ մահը, երբ փամփուշտը իր ջաղատը քերծեց և անցավ։ Այն ադեն կարծեմ ամենա, այսին շոկ զգալու չապ ինքը զգաց մահը։ Բայց նորեն, երբ հարցուցի իրեն այդ մասին, այսինքն, չէ, բզդիկ պամը, ներ անցավ, սետա, պամը չի գա։ Զարմանալի մարդ մնում ինքը։ Սած են պարեկամները, որ գսեն, որ Մոնտեն զոհապերեց իր գիանքը, բայց ճիշտ չէ, Մոնտեն ուրախ էր, երբ որ կպայքարեր ազատության համար։